Բարև ձեզ սիրելի ընկերներ, ձեզ հետ ես եմ Լիլիթ Թովմասյանս եւ այսօր ուզում եմ խոսենք Faberlic ընկերության մարքեթինգ պլանի մասին։ Նախ Faberlic ընկերությունը իրենից ինչ է ներկայացնում, այն խոշոր արտադրական կազմակերպություն է եւ զբաղվում է ապրանքի արտադրմամբ եւ անմիջապես սպառողին մատուցելով։ Այն օղակները, բոլոր միջնորդ օղակները, ովքեր արանքում տեղափոխման, վերավաճառքների վրա գումար ծախսելով սպառողին հասցնում էին ապրանքներ թանկ, ինքնարժեքից բավականին թանկ, այս պարագայում մեր ընկերությունում արանքից դուրս են գալիս եւ իր հստակ սահմանած գները ունի կամպանիան, ինքնարժեքները, որոնք անփոփոխ են եւ ապրանքատեսականին անմիջապես սպառողին հասնում է խորհրդատուների միջոցով։ Այսինքն, երբ X ինքնարժեքով ապրանքը հասնում է որևէ սպառողի X + Y եւ այլն էստես տեղափոխում, նո տարբեր տեսակի հարկային խնդիրներ, չգիտեմ, վերավաճառքի տարածքում աշխատողների ծախսեր եւ այլն էսպես գումարվող թվերը երբ հասնում են X արժեքով ապրանքը հասնում էր սպառողին այսպիսի բարձր թվերով ինքնարժեքից բավականին տարբեր թվով սպառողին էր հասնում, այս դեպքում մեր ընկերությունը արանքից հանում է բոլոր այս միջնորդ ծառայությունները, միջնորդ հանդիսացող այս բոլոր հանգամանքները եւ անմիջապես այստեղից մեր ինքնարժեքով հասնում է սպառողին նույն այս ինքնարժեքով, բայց ինչպես խորհրդատուների միջոցով։ Մեր խորհրդատուները այսպես խորհրդատուները ինֆորմացիան տարածելով մեկը մյուսին համագործակցելով ստեղծում են իրենց թիմերը, աշխատում են թիմերով։ Այստեղ աշխատանքը թիմային է եւ դու միայնակ չես քո առջև եկած բոլոր խնդիրների դիմաց։ Թիմով աշխատելու առավելությունները։ Հիմա ներկայացնեմ այստեղ առաջի օղակը, առաջի անձնավորությունը, որը որոշում է զբաղվել ցանցային մարքեթինգով եւ ունենում է առաջի իր on-line edge-ը։ Առաջին հերթին փաստաթղթավորված էլեկտրոնային տարբերակում իր անձնական տվյալներով, ինչպես օրինակ լինում է ավելի պարզ պատկերացնելու համար յուրաքանչյուրս ունենք սոցիալական մեր կայքերում մեր անձնական էջերը, մեր լոգին, պարոլներով։ Լավ, այստեղ եւս ընկերությունում ունենում ենք մեր անձնական էջը, մեր մուտքի տվյալով եւ մեր պարոլով, այսինքն գաղտնի կոդով, որը ունենում ենք մենք, եւ դա դառնում է ձեր անձնական էջը։ Մենք եկանք ընկերությունում առաջին անգամ մուտք գործեցինք, ունեցանք մեր էջը։ Սա մենք ենք։ Ինչ ենք անում։ Լսել ենք ընկերության բարձր վարձատրությունների մասին, լավ ապրանքատեսականու մասին եւ խորհուրդ ենք տալիս մտերիմներին, ընկերներին օգտվելու նախ ապրանքատեսականուց, բարձելու թե ինչ ապրանքատեսականի է սպառում տվյալ ընկերությունը, այնուհետև եւս այս աշխատանքով զբաղվելու համար։ Գալիս են իմ խորհրդով տարբեր մարդիկ։ Այս մարդիկ եւս ունեցան իրենց անձնական էջերը եւ որոշում են մարդ կա որոշում է միայն օգտվել, մարդ կա որոշում է օй հետաքրքիր է այս աշխատանքը, տարբեր է մեր առօրյայից եւ որոշում է ինքը եւս զբաղվել նույն ինֆորմացիայի տարածմամբ, տարբեր անձնավորությունների եւս պատմում է իր նոր լսածի մասին եւ իր խորհրդով եւս տարբեր մարդիկ են գալիս։ Այստեղ գալիս են էլի նորերը, նորից նորերը։ Այսպես մի հատ ուշադրություն դարձնենք, ինչի նման է մոտավոր նկարված իմ այս պատկերը։ Ցանցի, ահա թե ինչու է կոչվում ցանցային մարդ։ Հիմա խոսենք, թե կոնկրետ մեր ընկերությունում ինչ տեսակով է իրականացվում վարձատրությունները։ Ուրեմն ընկերությունը
քանի որ տարբեր երկրներում է իր ապրանքները անցնում, ապրանքատեսականին սպառում, համընդհանուր մի նիշի բերելու համար, բոլոր ապրանքների համար համարժեք բալեր է տալիս։ Եվ ըստ այդ բալերի, որոնք գոյանում են մեր կատարած ապրանքաշրջանառության արդյունքում, մեր եւ մեր ամբողջ թիմի վճարված ապրանքների ապրանքաշրջանառության արդյունքում են այդ բալերը գոյանում, այդ նիշերը։ Ըստ այդ բալերի վարձատրություն է իրականացվում։ Ուրեմն, այսպես խոսենք առաջի ապրանքաշրջանառությունը։ Իմիջիայլոց նշեմ, որ մեր ընկերության աշխատավարձերը հաշվարկվում են տարեկան ոչ թե 12 անգամ, այլ 18 անգամ, որտեղ մենք ունենք ամբողջ 21 օրվա աշխատանքային ընթացք։ Այսինքն 21 օր եւ տարեկան 2 անգամ էլ ունենք 14 օրվա ամբողջ աշխատանքային ընթացքներ։ Այդ ընթացքում ամբողջ թիմի եւ ձեր կատարված ապրանքաշրջանառության վճարված պատվերների, վճարված ապրանքների կուտակած բալերով էլ հաշվարկվում է մեր աշխատավարձերը։ Սկսենք առաջի նիշը, որից վարձատրվում է խորհրդատու։ Դա անձնական կամ թիմային 100 բալն է։ 100 բալը։ Այս դեպքում դուք համարվում եք խորհրդատու։ Եվ ընկերությունը ձեր 100 բալից ձեզ վարձատրում է 3%։ Դուք շարունակում եք 3% ստանալ, եթե անգամ 100 բալից ավել են ձեր կատարած ապրանքաշրջանառությունը այդ կատաղի ընթացքում, այդ աշխատանքային ամփոփիչ ընթացքում, մինչև ձեր բալերը, նիշերը հասնում են 200-ի։ 200 բալի դեպքում դուք ստանում եք արդեն ձեր կատարած ապրանքաշրջանառությունից 3%-ի փոխարեն 6%, երբ հատում եք 200 բալի շեմը։ Եվ այստեղ ձեր կոչումը բարձրանում է դառնալով ավագ խորհրդատու։ Հաջորդը, երբ ձեր ապրանքաշրջանառությունը ձեր թիմում խորհրդատուները ավելանում են, պատվերները շատանում են, օգտվողները շատանում են, նշեմ, որ այս ընկերությունում շատ կարևոր է ոչ թե այդ քանակի ապրանք վաճառել, ապրանք սպառել, այլ գտնել մարդիկ, ովքեր ձեր խորհրդով իրենց ուղղակի սովորական խանութից օգտվելիք ապրանքները կսկսեն գնել, ձեռք բերել իրենց օնլայն էջերից, իրենց օնլայն խանութներից, այսինքն ապահովել ձեր պես մտածող մարդկանց օգտվողների մեծ թիմ։ Եվ ձեր ընդհանուր թիմային ապրանքաշրջանառությունը 200 բալից անցնում է եւ հասնում է մինչև 600 բալի, դուք այդ ընթացքում ստանում եք 6%, բայց երբ 600 բալի շեմը դուք հաղթահարում եք, 600 բալից հետո նախ ձեր կոչումը դառնում է լիդեր։ Եվ ընկերությունը ձեր ամբողջ ծավալը ապրանքատեսական ու սպառման մեծանալուն զուգահեռ ձեզ վարձատրվող տոկոսը ևս մեծացնում է, վարձատրում է ձեզ այս պարագայում 600-ից հետո 9%-ով։ Ձեր ամբողջ ապրանքաշրջանառության 9%-ն է վարձատրում։ Դե ինչ, բնականաբար, երբ դուք ոգևորվում եք, տեսնում եք ինչպիսին է ընկերությունը արդարազնիվ, բնականը դուք չեք բավարարվում այսքանով եւ ձեզ հետաքրքրում է հետագան աճ եք ապահովում, դուք ձերպես մտածողները շատերը սկսում են շատանալ եւ գալիս է մի պահ, որ մեծանում է ձեր թիմը։ 600-ից հետո դուք բնականաբար հատելով անցնում եք մինչև 1000 հասնելու դեպքում դուք 9% եք վարձատրվելու, հենց հատեցիք 1000-ի շեմը, ձեր մոտ վարձատրությունը 9%-ի փոխարեն կդառնա 12%։ Եվ 1000 խմբակային բալ ապահովելու դեպքում դուք դառնում եք ոչ թե լիդեր, այլ ավագ լիդեր։ 1000-ից հետո ապրանքաշրջանառությունը ավելացնելով մինչև 1500
խմբակային բալ հասնելով դուք 12% եք ստանում, բայց հենց 1500 խմբակային բալը հասավ, ձեր մոտ տոկոսը բարձրանում է 15% է դառնում։ Ուզում այսօր մարկերները լավ չեն։ Այստեղ 15% է դառնում 1500 բալի դեպքում, եւ դուք դառնում եք փոխտնօրեն։ Այստեղ փոխտնօրեն։ Այստեղ խոսեմ նաև 1500 բալից հետո։ Գալիս է մինչև 2000-ի շեմը։ Դուք դառնում եք ավագ փոխտնօրեն, իսկ 2000-ից եւ 2000-ի դեպքում ձեր տոկոսը ընկերությունը բարձրացնում է մինչև 19%։ 2000 բալի շեմը հաղթահարելուց հետո մինչև 3000 բալ թիմային ապրանքաշրջանառություն ապահովել է, դուք ստանում եք 19%, բայց երբ 3000-ի շեմը հատում եք, ձեր տոկոսը դառնում է 23% եւ դուք դառնում եք տնօրեն։ Սա մեր նիշերն են։ Միայն մեկ տարբերություն եմ ուզում ասել բոլոր մեր խորհրդատուների համար։ Կախված նրանից, թե ինչպես եք դուք կառուցում ձեր ցանցը, այս ձեր վարձատրման շեմերը տարբեր են լինում։ Եթե ձեր մոտ գրանցվող բոլոր խորհրդատուները առաջին ճյուղերում են, այսպես, դուք որ շեմում լինեք, այս նշած տոկոսներով վարձատրվում եք։ Սակայն, եթե դուք ենթադրենք, հաղթահարել եք 9%-ի շեմը, լիդեր եք, բայց դուք միայնակ չեք հաղթահարել այս 9%-ի շեմը, այլ ձեր խմբում որևէ մեկը, որևէ Նարինեն, Կարինեն ենթադրենք, իրենք ևս հաղթահարել են այս աշխատանքային փուլերից 6%-ի շեմը եւ 200 բալից ավել են, ասենք Նարինեի խմբում խորհրդատուների ամբողջ խմբակային միավորները այս հատվածում են 200-ից մինչև 600։ Դուք 600-ը հաղթահարել եք, բայց ձեր տակի լիդերը նա ուղղակի մենակ չի մնացել, աշխատել է թիմով եւ այս հատվածում է ընկել։ Նարինեն իր այս հատվածում գտնվելու համար իր ամբողջ այստեղի այս տոկոսով կվարձատրվի, այսինքն 6%-ը Նարինեն ստանալու է ընկերությունից։ Խորհրդատուն այ դուք, երբ որ լիդեր եք, ընկերությունը ձեզ ասելու է, ապրեք, շատ լավ եք աշխատել, դուք հասել եք լիդերի ստատուսին, ես ձեզ վարձատրում եմ 9%-ով, բայց 1 րոպե, քանի որ այս ամբողջ աշխատանքը դուք միայնակ չեք արել, ձեզ հետ համարժեք աշխատել է Նարինեն եւ ապահովել է թիմային 200 բալից ավել շրջանառություն, ենթադրենք նա 300 բալ է արել։ 300 բալը 200-600-ի մեջտեղում է։ Նա 300 բալ է արել եւ ես իրեն վարձատրել եմ արդեն իր 300-ի համար 6%-ը։ Ես ձեզ այդ 300-ի համար որ Նարինեն էր արել, տարբերությունն եմ վարձատրելու ձեր տոկոսից հանած Նարինեի տոկոսը, 3% եմ ձեզ վարձատրելու Նարինեի համար։ Իսկ ձեր մնացած մյուս 300 բալ խմբի համար դուք կստանաք ձեր համարժեք 9%-ը։ Ես մի քանի նման օրինակներ կարող եմ բերել։ Ենթադրենք ավելի պարզ լինելու համար հիմա էլ խոսենք, ենթադրենք դուք 3000 բալ եք արել եւ տնօրեն եք։ Դուք պետք է 23% դեր ամբողջ թիմից ստանաք։ Բայց դուք միայնակ չեք արել եւ այս 3000 բալի ամբողջ ապրանքաշրջանառությունը դեր առաջի գծի անձնավորությունները չեն արել միայն, այլ ձեր թիմում ունեք որևէ Նարա եւ Լարիսա ենթադրենք, որտեղ Նարան ձեր 3000-ից արել է 1700-ը, իսկ Լարիսան արել է 500 ապրանքաշրջանառությամբ, այսպիսի ապրանքաշրջանառություն է ապահովել։ Ընկերությունը ձեզ ասելու է շատ ապրեք դուք, արդեն տնօրեն եք, ես ձեզ վարձատրում եմ 23%, բայց 1 րոպե, նայում ենք Նարային, Նարան 1700 խմբակային ապրանքաշրջանառություն է ապահովել, եւ Նարան վարձատրվելու է 1700-ը նայում ենք սանդղակով 1500-ից 2000-ի մեջ է, այսինքն 19%-ը նա դեռ չի
գերազանցել 15%-ի չափով նարան վարձատրվելու է քանի որ դուք 23% եք եւ նարան 15%-ն է վարձատրվել դուք նարայի ամբողջ ապրանքաշրջանառությունից տարբերությունն եք վարձատրվելու 23 մինուս 15%, այսինքն դուք վարձատրվելու եք այս 1700 խմբակային ապրանքաշրջանառությունից 8%-ը։ Լարիսան ձեր խմբում եւս լիդեր է, նա հավաք խորհրդատուի շեմն է հաղթահարել եւ վարձատրվել է 500 բալի համար 6%-ով։ Եվ ընկերությունը մեզ տարբերությունն է վարձատրելու Լարիսայի, այսինքն նա լիդերը չէր հաղթահարել, որպեսզի 9% վարձատրվեր, այլ ավակ խորհրդատուի շերն էր հաղթահարել եւ 6% էր վարձատրվելու։ Ուստի Լարիսայի այս ամբողջ 500 բալ ապրանքաշրջանառությունից ընկերությունը մեզ վարձատրելու է 23-ից հանած 6%-ը, այսինքն 17%, այս ապրանքաշրջանառությունից է մեզ վարձատրելու ընկերությունը եւ բացի այս երկու խմբակային միավորները 1700 եւ 500 ստացվում է 2300 դուք ունենում եք նաեւ 700 չէ որպեսզի 3000-ը լրանալտես այդ ձեր 700 բալի համար դուք մաքուր 23%-ն եք ստանալու այստեղից էլ աշխատելավոճի տարբերակներն են գալիս, նայած թե դուք ինչպես եք գրանցումներ անում, այդպես էլ դուք վարձատրվում եք կամ ինչպես է ձեր թիմը աշխատում, այդպես էլ դուք վարձատրվում եք։ Ես շատ հիացած եմ այս մեխանիզմով, ասեմ ինչու։ Սկզբունքը ընկերության այսպիսին է, շատ լավ է ապրեք դուք, որ հասել եք տնօրենի ստատուսին 3000 միավորի ապրանքաշրջանառություն եք ապահովել։ Բայց դա դուք միայնակ չեք արել։ Ձեր հետ միասին աշխատել են Նարան, Լարիսան։ Այսինքն հարգելի ես, եթե դուք գրանցել եք Նարան եւ Լարիսային եւ ձեռքները ծալած նստեք չաշխատեք, գտնվեք իրենց հետ նույն սանդղակի վրա, դուք ոչինչ չեք ստանա։ Ընկերությունը միշտ մոտիվացնում է, միշտ բերում է այսպես աշխատելու համար նպատակներ։ Ավելի վարձ հայտում պատկերացնելու համար ես հետևյալ օրինակը բերեմ, թե երբ որ պարագայում օրինակ միևնույն սանդղակի վրա գտնվելով խորհրդատուն միգուցե հասած լինի տնօրենի ստատուսի, բայց ոչինչ չստանա։ Օրինակ 3000 բալի շեմը դուք հաղթահարել եք, բայց միայնակ չեք հաղթահարել, դուք գրանցել եք որևէ նարայի, դուք արդեն հասել եք 3100 բալ, իսկ նարան 3000 բալ։ Ընկերությունը ձեզ կգովի, կասի ապրեք, շատ լավ եք աշխատել, դուք ունեք թիմային 3100 բալ, բայց այդ 3100-ից դուք 100 բալն եք արել, դուք և նարան նույն այս շեմի, նույն աստիճանի վրա եք, դուք մի քայլ վերև չեք գնացել, 3000-ից հետո մեկ քայլ վերևը համարվում է 2000 հավելյալ աշխատանքային միավորներ, այստեղ եթե սկզբում տեսեք 100-ից 200-ը 100 բալ էր, 200-ից 600-ը 400 բալ էր, 600-ից 1000-ը էլի 400 բալ էր, 1000-ից 1500-ը 500 բալ էր, 1500-ից 2000-ը 500 բալ էր, 2000-ից 3000-ը 1000 բալ էր, այ 3000-ից հետո 2000 հավելյալ թիմային ապրանքաշրջանառություն պետք է ապահովել, որ հաջորդ սանդղակ ընկներ։ Մեզ կասի, շատ ճիշտ եք արել, որ դուք գրանցել եք Նարային, Նարան աշխատել է, տնօրեն է, շատ լավ է, բա ձեզ ինչի վարձատրեմ, եթե այդպես չաներ ընկերությունը, դուք շատ խելացի կգտնվեիք, կգրանցեիք որևէ մեկին, իրա տակ մեկ ուրիշին, իրա տակ մեկ ուրիշին, իրա տակ այսպես անվերջ կարող եք իջնել, որերորդ գծի որևէ մեկը դառնար տնօրեն, հետևաբար այս բոլորը տնօրեններ դառնային եւ բոլորը նույն աշխատավարձով վարձատրվեն, այդ բaragայում կամպանիան կսնանկանար։ Բայց դա տեղի չունենալու համար, դրանից խուսափելու համար ընկերությունը որոշել է այս տարբերություն սանդղակները, որ շատ
հարմար շատ խելացի տարբերակ է մեզ մոտիվացնելու, մեզ նորից աշխատանքի հանդեպ հետաքրքրություն հաճույք ստեղծելու համար, թե չէ միայն մեծ եկամուտներ ստանալով ու չաշխատելով մենք թե աշխատանքի հանդեպ, թե ամեն ինչի հանդեպ հետաքրքրությունը կկորցնենք եւ ընկերությունը կսպառվեր, կլուծարվեր եւ ոչ մի բան էլ այն չէր լինի։ Դե ինչ այսքան ինչ ով ուզում էի ասել մեր մարքեթինգ պլանի մասին, շնորհակալ եմ ուշադրության համար։